Տեղյակ եք, որ վերջերս Վաշինգտոնում նախաստորագրվել է մի փաստաթուղթ իբր Հայաստանի եւ Ադրբեջանի խաղաղության նպատակների մասին։ Հավատո՞ւմ եք խաղաղությանը եւ արդյոք Փաշինյանը կարող է իրական խաղաղություն բերել։ Խաղաղության համար շատ բաներ կա ասելի։ Երկու տղատեր եմ, երկու ավտոմատա, որտեղ պատերազմ դուրս կգա։ Էդ չեմ կարող ասեմ, իմ խելքը դար չի հասնում, մեծ մարդ եմ։ Դե հələ մինչև մի ոչ մի բան չկա, հետո էլ չենք կրա ասել, գարանտիա ով կրա ասոր որևէ մի բանի մեջ տա։ Եթե մտքին Ալիևի եղավ հարձակում, այդ պայմանագրերը իր համար նշանակություն չունի։ Ուրա, այդ դեսպաներին հավատում եք։ Իրար բռնող չենք։ Մեր հայրը այն գլխից էս գլուխը այտենց մեր ուման ու քիրու աղբեր բան իրար դավաճանել է, այտենց դավաճանությամբ էլ շարունակում։ Չէ, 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 չէ։ Այդքան Թրամփը ասում է 8 տեղ ես բան եմ, խաղաղություն եմ գցել, որտեղ է խաղաղություն։ Սիրիա խաղաղություն, Պաղեստինա խաղաղություն, Հայաստանա խաղաղություն, ինչ խաղաղություն։ Մեր ժողովուրդը պիտի ռեսի հետ ապրի, որ կարենա ապրի։ Սա խոպան են, էդ բան են անում, ստեղ ինչ կա։ Ես կարծում եմ, որ դա չլինող բան է, չի լինելու։ Ոչ, համար առաջի մուխանաթը, ասեմ, Թրամփն այդ Ամերիկայի պրեզիդենտ չի մար, այդ միջանցքը, ես ասեմ, մի քիչ գրագետ տղա Ռուսաստանից եկած են, մեր Ղարաբաղի այդ տարածքը բարձունքները, մեր այս Կովկասյան, Կովկասյան լեռնաշխարհը, որ կա ամենահզոր բաներն ա, լեռներն ա, որը որ ասենք ամեն բամբիոշկի տակ դիմանում ա չի փշրվում ու բարձուն կա, տես, ինչի նոյ եկավ ստեիչա, որ մենք ծովից շատ ենք բարձր, չէ՞, մարդկությունը ստեղծեց նոր տարածվեց։ Էդն է, երկրորդն է, Թրամփը եկել է միջազգային այն միջանցքը, որը համաշխարհային նշանակություն, ինքը աշխարհի առաջի բանն է, բիզնեսմենն է, վառոդը եկալ է, ու մոսիկը բրախի, ու մոսի չի բրախի։ Եթե զենք պիտի տանեն մեր այդ միջանցքով, միլիոններ կուսի պիտի տան, չէ՞, ոնց է տամոժնին Վրաստան կայնացնում, այս ձև կկայնացնեն մեզ։ Սաղ Նիկոլը տվեց, պարախոդներ տվեց, սաղ էլ տվեց, ինքը ձեռները պրոստը լվաց ինքը, որ յանամ ժողովուրդ ջան, ես մաքում, ինքը մաքուր չի, ինքը սատանա է։ Ու Ալիևը, ես վախում եմ, որ Ալիևը մի օր կայնասի, Երմանի ասի, գիտեք ինչ կա, 5 տարի առաջ ձեր ղեկավարությունը սաղից վաճառել են, դուք խաբար չեք, որ ասում ենք խաղաղ պայմաններով ձեզ մեզանով անենք, բայց տենում ենք, որ ոչ Նիկոլ Բախյան, Նիկոլն ասում, ավելի լավ է Նիկոլն ընտրի, ինքը ձգտում է, որ Նիկոլն ընտրվի, որովհետև Նիկոլը այնքան բան ա խոս տվել, այն որ լիֆտի մեջ ասում է բանավոր, ինչ բանավոր, եթե դու արդեն որը ասել էր տվեց, որը ասել էր տվեց։ Հիմի ում պտի տա, մեզ պտի տա, ինչ պտի, ես չգիտեմ։